Եթե ես ասում եմ, չպիտի հանդիպեք, ուրեմն չպիտի։ Պապ, մենք ընդամենը լավ ընկերներ ենք, ինքին շատ է օգնել, ու եթե չլիներ Հայկը, ես շատ դժվար կմոռանայի Կարենին։ Սուս, սուս արա, ուրեմն դու Կարենին մոռանալու համար, կապվում ես մի հատ ուրիշ տղամարդու հետ, որն էլ ինձ թշնամի է։ Չէ, պապ, հնարավոր չի, Հայկ այնքան լավ տղա է, Հայկի շնորհիվ եմ ես հիմա կարողանում ապրել, արվեստագետ Հայկը իսկապես լավ տղա է, ու հետն էլ սիրում է ինձ։ Մաշ, դու ում ես լսում ու վստահում, հորդ, թե ինչ-որ մեկին, որ չգիտես էլ որտեղ ես ծանոթացել, հավատա, հասկացի, որ ինքը հատուկ է մտել քո կյանք, որ քո կյանքը կործանի ինձնից վրեժ լուծելու համար։ Ինչի, պապ, ինչի, կբացատրես։ Մաշ, դու հասկանում ես, որովհետև ինքն է կրակել հորդ վրա։ Անհնար է, պապ։ Պատկերացրա, որ հնարավոր է, քրոջը դատել եմ ու ինքն էլ չի ներել։ Մեքենատ փչացել էր, ինքն էլ եկել էր, օգնում էր, սարկում էր, հա? Հայկին մոտ չես գնալու, պարզա։ Ինքան սարն ես քեզ պահում, ոնց որ ուրիշի տանը լինեմ։ Հա, ոչինչ, քո կյանքն էլ տենց դասավորվեց, իմ նման մեկը քեզ բաժին ասավ։ Ձեր ես առնում, ես հենց ուրախորով չեմ կարում գլուխս բարձին դնեմ, աչք փակեմ, անհամբեր սպասում եմ վաղվա օրվան, չեմ համբերում իմանամ աղջիկա թե տղա, իսկ դու նման օրով իմ հետ սենց առհամարական ես վարվում։ Ինչ ես ուզում, կասես, կասես իմանամ, դու շատ լավ գիտես, որ ես ամեն ինչը ձևականություն է, իսկ ես զզվում եմ ձևական բաներից, իսկ ինչ վերաբերում է իմ երեխուն, առավել ևս պետք է հրապարակային չդառնա այդ ամեն ինչը։ Լուրջ ես ասում, ինչի դու չգիտես, որ ես Instagram ունեմ ու նկարներ եմ հրապարակում։ Դու ոնց որ կարճ հիշողություն ունես, գիտես, ես քեզ բազմիցս զգուշացրել եմ, որ ջնջես քո նկարները ցանցելից, իմ երեխուն էլ հանկարծ չխառնես այդ ցանցային կյանքին։ Ես հավես չունեմ էլ շարունակելու, կլինի գոնե մի օր մենք չվիճենք։ Ուր ես գնում։ Գնում եմ մաքուրո չնչելու, որովհետև ամեն անգամ քո հետ նման խոսակցությունից հետո ինձ մաքուր օդ անհրաժեշտ լինում։ Դու քեզանից ես փախնում, Արամ, բայց իմ տրամադրության վրա դու չես կարող ազդես, կարևոր օր այմ համար ու սիրուն կանենք ամեն ինչ, չէ պետք է զանգել Մաշին ու իմանալ ինչ ա արել։ Ասա, Մաշ, ես բոլորից ամեն ինչ կարայի սպասեի, բայց ոչ քեզանից, ախր դու ինձ ամենա տխուր ու մենակ ժամանակ ես հանդիպել, ես քեզ համարել եմ իմ ընկերը, օգտագործել ինձ սեփական շահերիդ համար, խելագարվել կարելի է։ Մաշ, կլինի ոչ մեկի չլսես, կլինի մենակ ինձ լսես։ Չեմ կարա։ Ոնց լսեմ քեզ, եթե դու պապայիս վրա կրակել ես, ու քո պատճառով կարար պապաս մեռներ։ Լավ, Մաշ, լսի, եթե ես քո հոր վրա կրակած լինեի, ինչ ես կարծում, ես տեղ նստած կլինեի,
Ես հիմա ճաղերի ետևում էի։ Դատավորները չեն թողի, որ ինպես հասարակ տղեն ազատության մեջ մնա։ Հասկացար ինձ։ Իմ պապան կարա շատ մեծահոգի լինի։ Դու երիտասարդ ես։ Ինքը չի ուզել քո կյանքը խորտակի։ Ինքը կարողա չի ուզել խորտակի, բայց քրոջս կյանքը խորտակել է։ Քրոջս, ով իմ համար ընտանիք էր։ Հնարավոր չի, չէ։ Իմ պապան իդեալականն է։ Ինքը ամենաարդար դատավորն է։ Կլինի արդարության մասին թողենք, որ Աստված դատի։ Ես քեզ չեմ ների, դու ինձ օգտագործել ես հանուն քո շահերի։ Իսկ ես ինձ թվում էր գտել եմ իմ ամենալավ ընկերոջը։ Երդվում եմ, Մաշ, ինձ հավատա, ես քեզ պատահական եմ տեսել, երդվում եմ, ես չեմ իմացել դու ով ես։ Ստում ես։ Եթե չես հավատում, Մաշ, ուրեմն մենք երկուսով խոսալու ոչինչ չունենք։ Արդեն որոշել ես, թե ոնց ենք կազմակերպում baby shower-ը։ Վայ, եւ այնքան խառն եմ, որ չես պատկերացնի։ Կանեմ, ամեն ինչ կանեմ։ Դե արագացրու, վայ, կուշանանք։ Չեն կուշանա։ Լավ, լավ, եւ մի խանգարի։ Մար։ Ինչ ապատը։ Ինչ ես ասես խառը։ Երեխայի սերը մենակ ես գիտեմ ու պետք է կազմակերպեմ։ Ոնց, արդեն գիտես, դե ասա ես էլ իմանա։ Մամ, ոչ միք պիտի չի իմանա, որ քեզ ասեմ, էլ ինչ անակնկալ։ Ես տատիկ եմ ու պիտի իմանա։ Չէ, մամ ջան, տատիկ ես ու պիտի միջոցառման ժամանակ իմանաս։ Մենակ թե չեմ որոշել, թե որտեղ ենք անելու։ Ոնց որտեղ։ Կկազմակերպենք իմ աշխատանքի վայրում։ Շատ սիրուն աշնանային եղանակը։ Դրսում շատ գեղեցիկ կկազմակերպենք։ Իսկ Էլենն ու Ռոզին թող նայեն ու հասկանան, թե դուք որտեղ եք, իրենք որտեղ։ Եթե իմանայիր, ես ոնց եմ քեզ կարոտում։ Խաղը շարունակվում է։ Մամ, կարող է Եվան նեղվի։ Չի նեղվի, նու հանգիստ եղիր։ Դու քրոջդ կբացատրես, որ ամեն ինչ արվում է իր համար։
արվում ամեն ինչ, որ Էլենի տեղը դրվի։ Իսկ զարդարելու ու կազմակերպելու հարցում աղջիկները կօգնեն։ Հա, վատ միտք չի, Արամը կգա, Եվան էլ լավ կզգա իրան Էլենի մոտ, թող մնացածներ նայեն ու նախանձեն, ես էլ կնայեմ, թե ոնց է քուրիկը սպահում իրան կողքից։ Մյուս անգամ տան մեջ նման թեմա չլսեմ, մն մեր հորը դակաճ ընկնի։ Լավ, լավ, հասկացա, չեմ խոսի, դու ավելի լավ է ինձ Կարենի ու դրոզի կոչվածի մասին պատմես։ Հիա իսկ արպես, արդեն հետաքրքրվում ես Կարենով։ Ինչպես միշտ, ինչի, որ լռում էի քեզ թվում էր չեմ հետաքրքրվում։ Դե, կգնանք ամեն ինչ կանես, որպեսզի աչքիցդ որևէ բան չվրիպի։ Եվ այս անգամ ոչ թե Կարենի համար, այլ ձեզ համար պիտի Ռոզային շարքից անեք, որպեսզի ինչպես որ Կարենին տարավ, այնպես էլ ձեր հորը չտանի, չտանի իրեն աղջիկ չհարճակի ու չտիրանա ամեն ինչին։ Դե լավ է լիմամ, դու էլ ոչ ասեցիր։ Այս կյանքում ամեն ինչ հնարավոր է, ում մտքով կանցնել, որ այդ խեղճ ու կրակները ձեր սիրելի տղաներին կտանեն։ Իսկ հիմա վերկաց, նստելու ժամանակ չի։ Չէ, ես պետք է ինձ հավաքեմ, ինչքան էլ որ հոգուս խորքում չեմ ուզում հավատամ, որ Հայկը խաբել է ինձ, բայց միևնույն է, ես պապային եմ հավատում։ Ես ինչ ծիտա, ես քրուս աշկից թազը աշխատող մաշխատող անդունել։ Ես ինչ սիրուն աղջիկա եկել մեր թաղերը։ Դու ով ես, մի հատ են կողմ գնա, աչկերից տել օղու հոտա գալի։ Ինչ էլ կրեատիվ աղջիկ ես, ինչ ասես լսել էի, բայց որ աչկերից օղու հոտ գա, այդ մեկը չէ, այդ մեկը նորություն էր։ Ասում ես քրուս քեզ գործի անդունել։ Դու ինձ երևի տեղը չես բերում, ես մայրը, Քրիստիի մայրը, իսկ պեսաս, ես ամեն ինչը տեսնում ես, այս ամեն ինչի տեդու տիրականի թորնը։ Այ քեզ երջանկություն, փաստորեն մենք բախտակիցներ ենք, դե ես էլ Ռոզիի հայրն եմ, նորահայտ հայրը, դե մերժված հայրը։ Ես քո համար շատ ուրախ եմ։ Իսկ մեր աղջիկը պապա ունի։ Քեզ ինչ։ Դե ոնց ինչ, ասենք միավորվենք, իմ աղջիկը մամա կունենա, քո աղջիկն էլ պապա։ Ու գնայինք օմ, հա մի հատ բաց։ Ինձ համար բարավ յարս թանկ է թանկ։ Ալա, Մար, ուր ես, ինչ ես անում, ուր հասան գործերը։ Մի քիչ հանգիստ, լավ չեմ քնել գիշերը, գլխացավ ունեմ։ Խնդրում եմ էլի դեղ խմի ու արագ անցի գործին, որովհետև ես ես վիճակով չեմ կարող ամեն ինչ հասցնեմ։ Հա, ի դեպ, որոշել ենք մամայից մոտ անենք։ Ո՞նց մամայից մոտ։ Չէ, Մար, մամայից մոտ որ անենք, Արամը չի գա։ Կգա եւ այն էլ ոնց կգա։ Համեն ինչ ես խառնվել, քո ուզած է, չի որ աղջիկներին ցույց տաս իրենց տեղը։ Դե հա։ Դե, տեսնում ես, ուրեմն առանց խառնվելու գալիս ես մամայի մոտ, մինչեւ որ ես մնացածն էլ կազմակերպեմ ու գամ։ Լավ, դու ամեն ինչ կասես, ես ուզում եմ, որ շատ հավես անցնի։ Լավ, կանենք ոնց պետք է։ Ինչի՞ չես խոսում Կարենի հետ։ Ռուզանյան, ինչ խոսեմ, դու քո տղային չես ճանաչում, հա՞, դժզնար է, շտո օն ունաս ու պրիամի, հենց մտքին ինչ դրեց անելու է, հասնելու է, մինչև վերջ գնալու է իր նպատակին ասնի։ Լսում ես, ես երբեք, երբեք ենդեղից աղջիկ չեմ բերի,
Ուզում է ամենասիրունը լինի, ուզում է ամենախելացին լինի։ Ես այնտեղից աղջիկ չեմ բերի, թե դա որտեղից մեզ հանդիպեց։ Դու պատկերացնում ես, երկու աղբեր։ Ավետինը, ընկերոջս, հարազատ ընկերոջս մոտ ինձ խայտառ կարեցին։ Հուսանք ես ամեն ինչ ժամանակավոր հրապուրանք կլինի և այդ ամուսնանալու մտքից վերջապես դա հետ կկանգնի։ Կարծում եմ հեռու չէ դորը, շուտով կգա, որովհետև իրանք նույն մենտալից էդի մարդիկ չեն ու իրար հետ հաշ չեն մնա։ Հուսանք։ Խնդրեմ, բարեհաճեց։ Ինչ լավ է երկուսդ էլ ստեղ եք։ Հա, այստեղ ենք ու քո մասին ենք խոսում։ Ես արդեն ենթադրում եմ ինչից եք խոսում, բայց ուզում ձեզ տեղեկացնեմ։ Պատրաստվեք, գնում ենք Ռոզիին նշան դնելու։ Չէ հասկացա, առավոտ շուտ հայր Սուրբն ինչ է եկել ու ինչ են խոսում։ Շատ վտանգավոր է նրա ներկայությունը, ուրեմն ինչ-որ կարևոր հարց է, շատ կարևոր հարց է, որ հասել է տուն, հաստատ Անուշի երեխու կամ հենց Անուշի հետ կապված։ Ես ինչ ես ասում, հայ Սուրբ։ Այո տղաս, ինչ լսում ես, սա քեզ համար կարևոր նորություն է, ու դու պիտի իմանաս, իսկ ես գնամ։ Ես կճանապարհեմ քեզ։ Մեդալոնը շատ կարևոր է, որովհետև հասել հենց իմ մորից։ Հարցեր չտաս, ուղղակի իմացի, որ սա ընտանեկան հարստությունը։ Իմ մայրը իմ ծնվելուց ինձ մեդալոն էր տվել, որի վրա հորս անունն էր գրված, Ավետ։ Բայց հիմա… Բալես, ախր… Ինչ իմանաս, ինչ կուրած մեդալյոններ ուններ, կամ առասերակ ոնց է քո մոտ հայտնվել։ Ես իմ մոր մեդալյոնն է։ Մայրս ասում էր, ոսկուց չի, բայց ոսկուց էլ թանկ է։ Միակ հարստությունը սա։ Դու գիտես, բալես, ես ոչինչ չունեմ։ Ուզում եմ ես մեդալյոնը տամ քեզ։ Ինչ սիրուն ես։ Ինչ սիրուն ես ու լավը։ Չի ես ինձ թողել։ Թողել, ես քեզ չեմ թողել։ Ես աշխարհում չկա մայր, ով իր երեխուն կթողի, ես քեզ չեմ թողել։ Բայց ես եկա քո մոտ, չէ՞։ Ավելի լավ չի հիշեմ։ Դու ինձ մի մեղադրի։ Ոնց պետք է ես քեզ պահի։ Ես քեզ փողոցում էի պահելու, աղքատության մեջ։ Ավելի լավ էր աղքատության մեջ, բայց քո կողքին։ Քո կողքին, որ իմ ձեռքը բռնեիր ու մենք ման գայինք։ Իսկ հիմա… Ես
Ես քեզ հասկանում եմ։ Ինչի՞ դա պետք իմ նման աղքատ մայր։ Հիմա երբ դու քաղաքի ամենահարուստ մարդկանցից մեկի հարսն ես։ Ինձ թվում էր ես աղջիկ եմ գտել, բայց ես գնամ։ Բայց ես քեզ որպես մայր օրհնում եմ, ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Ինչի մորս հետ սենց վարվեցի։ Ես մեզ գժի տեղադրել։ Դու հասկանում ես, սա անհնարին բանա։ Դու ոնց ես պատկերացնում, Կարեն, ես քեզ ասել եմ, պապայիդ նման մարդը գնա ընտեղից աղջիկ ուզի, սա անկանելի է, այսպիսի բան չի կարող լինել։ Ենթադրենք, Ռուզան ջան, ես գնացի աղջիկ ուզելու։ Ես դու ոնց ես պատկերացնում, տարիներ շարունակ շփվեց իր մաշի հետ, հետո հասկացար, որ չես կարող այդ աղջկա հետ շփվել։ Հիմիս մեկ, երկու, երեք ուզում ես ամուսնանաս։ Ես ուզում եմ տեսանկյուն արտահայտեմ ձեզ։ Ապա կան մարդիկ, ովքեր տարիներով շփվում են իր հետ, օրինակ 8 տարի ապրում են, ամուսնանում են, ուղղակի ունենում են կապվածություն, ոչ ավել։ Հետո բաժանվում են, հասկանում են, որ իրար համար չեն։ Ու կան մարդիկ, ովքեր 8 օր են շփվում իրար հետ, կամ ժամով էլ ասեմ, 192 ժամ, ու հասկանում են, որ իրար համար են, հասկանում են, որ առանց իրար չեն կարա։ Ես հասկացել եմ, այդ աղջիկը իմն է, իմ սրտինն է, ու ձեզ խնդրում եմ, որ ընդունեք իմ տեսանկյունը։ Արտաշ, մի բան ասա, ես արդեն կխելագարվեմ, ես այսպես էլ չեմ կարող արդեն։ Մի օպե, դու ունի խելագարվի, դու էլ միշտ ապի։ Գալիս եք հետս։ Ոչ, միայն իմ դիակի վրայով։ Մամ, ես քեզ շատ եմ սիրում, եթե տենց է դու մի արի։ Պապ ջան, դու էլ ուրա մամայի կողքը, ես կգնամ։ Ուհա, եթե պետք լինի, կամ ուսնանամ ու առանձին կապրեմ իրա հետ, աշխարհն էլ դեմ դուրս գա, ես այդ աղջկան ուզելու եմ։ Չէ, բայց տեսար, տեսար Արտաշ ինչ ասեց։ Համ տեսա, համ էլ լսեցի։ Մետ չի գիտես ինչի ես ավելի հանգիստ եմ հիմա։ Դե այլ տղայ ասի, իրա հարվածա, բայց մենցալիտետների ես տարբերությապ երկար չեն դիմանա։ Չէ, բայց վստահ է խոսում, դու էլ մեր տղային լավ ես ճանաչում, եթե մի բան մտքին դրեց, ուրեմ այդպես էլ կանի։ Ռուզան ջան, մի գուցե լավն էլ դա է, աստո գործերը անքննելի են, ինչ իմանաս, աստո չի։ Մի տեսակ խառն ես երևում։ Խնդրում եմ, իմ գործերին այլևս չխառնվել։ Լավ, երեխայի համար էր ինչ-որ բան ասում։ Եթե հա, ասա ես էլ իմանամ, որ զբաղվեմ իմ գործերով ու ավելի հանգիստ լինեմ։ Էդ չեմ հասկանում, հիմա ինձ ես ուզում խաբել, թե քեզ։ Էդ հետաքրքրվում ես, որ ինչ, որ օգնես, թե հակառակը։
Դու ինձ ու՞մ տեղն ես դրել։ Իհարկե ես ուզում եմ քեզ օգնել։ Լավ էլի մի ծիծաղացրու ինձ, հա։ Դու ընդունակ չես մարդուն օգնելու։ Դու անգամ կարեկցելու ընդունակ չես։ Այնքան ես տարվել Անուշի աղջիկան փնտրելով, որ մոռացել ես, որ դու էլ աղջիկներ ունես։ Հիմի ջայլոց, այսօր իմ հաստատությունում երեխայի սերն եք պարզելու։ Աղջիկները որոշել են միջոցառում կազմակերպել։ Ես քաղաքում էլ ուրիշ տեղ չկար պարզելու։ Ինչի՞, ինձ մոտը բաթ է։ Ամեն դեպքում ուզեցի տեղ եմ պահել։ Պուջուր ջան, հերիք հա լոցել, սախար հետքան լոցել կլինի։ Միատ հանգստացի։ Երեխեք, ես ինձ մեղավոր եմ զգում։ Ես իրան ասեցի գնա ու ինքը գնաց, բայց ինձ օրհնեց նոր գնաց։ Ես զարմանում եմ ուղակի, ոնց կարելի է մարդուն նենց մանիպուլյացիա անել, որ այսօրին հասնի։ Չէ, Հելեն, չէ։ Ինքը իրոք խոստովանում է, որ մեղավոր ա եղել։ Քրիստ, եթե հիմա գնացել ա, դա չի նշանակում, որ վերջ։ Դու քեզ հիմա հավաքի։ Գևորքը հաստատ կհասկանա քեզ, ժամանակ ա պետք։ Այ պուջուրս, մենք էլ ուրախացել էինք, ասացինք հեսա ուրախ, զվարդ կգնա կվայելի, բայց արի ու տես ինչ օրն ես ընկել։ Ձյան էլի կվայելի, իբր ինչ ես խոսում։ Ես էլ կանցնի։ Այս կյանքում ամեն բան անցող է կա։ Պահո, աշկիս ես մեր քուրը այսօր տխուր է, աղջիկը երևի չի ընդունել։ Քուրիկը ոնց որ տրամադրություն չունի, հա, կարող է սփոփելու հարց կա, ես դրանում վարպետ եմ։ Հեռու գնայի բուժ։ Ես եմ բոմշ, հա, դու էլ արիստոկրատ, հելը հարց ա, միատ մանրամասնենք դրանք օղով ա։ Իսկ կարող ա ես քեզ տուն ուղի գցեմ։ Եթե մնում պակաս, դու ինձ տուն ուղեկցես։ Եթե դու մի անգամ էլ իմ ճանապարհին հայտնվես, ու ինչ, սպասի, լսի, մենք բախտակիցներ ենք, երկուսս մի տրամվայի մեջ ենք, արի այդ տրամվայի ռուլը ինձ վստա, ես քեզ ուր ուզես կտանեմ։ Լավ, լավ, հասկացա, քուրիկը տրամ չունի, մի ուրիշ անգամ։ Կոնֆետկա։ Դու մայրես ունեցել Անուշ, դու հոգեք ընխանգարում ես ունեցել, որի մասին ես չեմ իմացել, Անուշ, և քո հետ կնայակործրել, աստվածին, ես ինչ մեծ մեղքի մեջ եմ, ես դարձա հասարակության զոհը, ես կույր հասարակության գերին, դե ախր ոնց կարող էի հավատալ մանկատան որբին, մանկատան որբը ոնց կարող էր բարոյական լինել, ճիշտ խոսել, ոնց չհավատացի որբին, բայց նույն հաջողությամբ ընկան մյուսի, Անիի ու իմ սեփական ընտանիքի ծուղակը, ինչքան անխելք եմ եղել, ինչքան կույր, իմ թեթև ձեռքով սևացի կյանքը Անուշ։ Արամ, հիշում ես, չէ, այսօր երեխու սերն եք իմանալու։ Գալու ես, չէ։ Եվ ինչքան կարելի է նույն բանի մասին մի քանի անգամ խոսել։ Հոգնել եմ արդեն։ Ես անընդհատ կրկնում եմ, որովհետև դու ինձ նորմալ պատասխան չես տալիս։ Դու այնքան անտարբեր ես իմ նկատմամբ, որ ինձ թվում է այս ամեն ինչը քեզ չի էլ հետաքրքրում։ Հասնենք ուղարկես։ Մամա, հենց հաստատությունում ենք անելու։ Չ
Չեմ հասկանում, ուրիշ տեղ չկա անելու։ Հատուկ է, չէ՞ արել։ Չէ, ուզում ենք յուրա հատուկ լիներ։ Թե չէ բոլորը ռեստորաններում են անում։ Համել մանկատան երեխեքը կուրախանան։ Եվա, լուրջ։ Ուզում ես ասաս, որ դու այդքան անհանգստացած ես, այդ հաստատության երեխեքի ուրախությամբ։ Հիմնականում կանանցով ենք լինելու։ Դե դու պապան ես, ոնց կարաս չգաս։ Եվա, դու շարունակում ես մնալ քո ճղճիմ քայլերի մեջ։ Ու հատուկ ես այդ տեղը ընտրել, որ քեզ ընդեղ ցույց տաս։ Երդվում եմ, ես կապ չունեմ։ Այդ Մաշի ու մամայի որոշումն էր։ Ինչի՞ մամատ ու Մաշի, ինչով եմ պակաս։ Չես գալու, չէ՞։ Դու վախենում ես։ Վախենում եմ, հա՞։ Ես վախենում եմ։ Եվա, փրփուրներից ես կախվում արդեն։ Ու միշտ հիշի, որ վայրեջքը ավելի ցավոտ է։ Բախտը դու ուղղակի բերել է, որ իմ երեխո մերն ես։ Մաշ, Եվա, ինչ ես լացում, հիմա ինչ ա եղել։ Արամն ասեց, որ չի գալու։ Ոչինչ, մենք կանանցով էլ անելու ենք, հետո թող իրան գնան տղամարդկանցով խմեն։ Մաշ, շատ վատ միտք էր մամայի մոտ անելը։ Եվ կլինի հանգստանաս, ես կարծում եմ, որ Արամը գալու է, ինչ էլ լինի։ Չի գա, լսի, իսկ եթե փոխենք տեղը, ընտեղ չանենք։ Լսի, Եվա, սա շատ լավ առիթ է, որ վերջնական Էլենը հասկանա, որ դու ամուսին ունես, չես ուզում, որ հեռու մնա։ Այդ էլ ես ճիշտ։ Դե ուրեմն հավաքում ես քեզ ու սիրունացած գալիս ես մամայի մոտ, ես քեզ կսպասեմ։ Անի, ինչպիսի անակ ընկալ, վաղուց չենք խոսել։ Հա, իսկապես Ռուսյան, հոգսերն ենքան շատ են, որ ժամանակ չի լինում հանդիպելու, բայց ասեմ, որ լավ առիթ ունենք։ Լավ առիթները պակաս են, շատ ուրախ եմ, ինչ առիթ, Անջան։ Եվայի երեխայի սեռը պիտի պարզենք։ Դե գիտես, հիմա երիտասարդները ամեն ինչ աղմուկ աղաղակով են անում։ Այդ մեր ժամանակ էր, Ռուսյան, որ նույնիսկ ամաչում էինք ասել դրա մասին։ Հիմա շատ բան ա փոխվել։ Մեզ մոտ հաստատությունում ենք հավաքվում, միայն կանացով ենք լինելու, տղամարդիկ չեն լինելու։ Որոշեցինք էստեղ հավաքվել, որ էստեղի երեխաներն էլ տեսնեն Եվայի ուրախությունը ու իրենք էլ ուրախանան։ Կգամ, կգամ, անպայման կգամ, Անջան։ Դե այդ դեպքում սպասում եմ։ Լավ։ Շատ լավ առիթ է այդ ռոզային տեսնելու և մոտիկից ճանաչելու համար։ Ինչի՞ չես զանգել, որ եկել ես։ Պարտադիր է զանգեմ, եթե ես գիտեմ, երբ ա սկսում դասերդ, երբ ա ավարտվում դասերդ, ինչ ես անում դու օրվա ընթացքում ու երբ պետք ա ես գամ։ Կարող ա քայլենք, լավ եղանակը։ Քայլենք։ Դու ինձ ռոմանտիկ էլ կսարքես։ Դժվար, դու ռոմանտիկ չես դառնա։ Տղեն պետք է ռոմանտիկ չլինի, այլ իրականացնի աղջկա ռոմանտիկ երևակայությունները, դրանք տարբեր բաներ են, տղեն պետք է պինդ լինի, ուժեղ, հողի վրա կանգնած, որ աղջկան տեր լինի ու պաշտպան,
Գիտես, ամենակարևորն է նա, որ քո կողքին ես ինձ Երջանիկ ու հանգիստ եմ զգում։ Ու ինչ էլ լինի, ես գիտեմ, որ դու իմ կողքին ես։ Ճիշտ գիտես, մենք երկուսս էլ հասկանում ենք, որ մեր ճանապարհը հեշտ չի ու հեշտ չի լինելը, բայց մենք պետք է ձեռք բռնած առաջ շարժվենք։ Հա, դրա համար ժամանակ է պետք։ Այս կյանքը կարճ է, չես իմանա վաղը ինչ կլինի, օրը մի բան լինում է, դրա համար պետք է սիրենք իրար ու չկորցնենք մեր ժամանակը։ Կարեն, քեզ պիտի մի բան ասեմ։ Լսում եմ։ Ես ուզում եմ գնամ հորս հետ ապրելու։